Բարև ձեզ սիրելի երկվորյակներ, սա ձեր կանխատեսումն է 2026 թվականի կարմիր հրեղեն ձիու տարվա համար։ Շատ հետաքրքիր տարի է ձեզ սպասվում, սիրելի երկվորյակներ։ Նախ երազանքների իրականացման տարի է լինելու եւ արմատական փոփոխությունների տարի, կենսական փոփոխությունների տարի է լինելու։ Արկածներով, ճամփորդություններով եւ հետաքրքիր զարգացումներով լի տարի է սպասվում։ Սիրելի երկվորյակներ, նախ ասեմ, որ եթե 2025 թվականին այդ բոլոր արմատական փոփոխությունները դեռ նախապատրաստվում էին, քանի որ 3 բարձրագույն մոլորակ Սատուրնը, Նեպտունը եւ հատկապես Ուրանը դեռ վերջնականորեն չէին փոխել իրենց նշանները, այդ փոփոխությունները իրենց վերջնական տեսքը կստանան 2026 թվականին։ Եմ ասում արմատական փոփոխությունների տարի է լինելու 2026 թվականը ձեզ համար սիրելի երկորակներ, որովհետև անսպասելի փոփոխությունների, անկանխատեսելի զարգացումների մոլորակ հեղափոխական Ուրանը մուտք կգործի ձեր իսկ աստղակերպ, այսինքն երկվորյակներ 2026 թվականի ապրիլի 26-ին եւ շուրջ 7 տարի կմնա ձեր իսկ կենթանակերպում։ Այսինքն սա նշանակում է այդ Ուրանը որտեղ որ հայտնվում է, նա արմատական փոփոխությունների կողմնակից է։ Նա չի հարցնում ցանկանում եք, թե չեք ցանկանում, ուզում եք այդ աշխատանքի փոփոխությունը, բնակության վայրի փոփոխությունը կամ անձնական ոլորտի փոփոխությունը, նա անում է։ Եվ ձեր հիմնական նպատակն է գիտակցել այդ փոփոխությունների անհրաժեշտությունը եւ չդիմադրել, որովհետեւ եթե դուք դիմադրեք, ապա ձեր կյանքում ավերիչ զարգացումներ տեղի կունենա, այսինքն վատագույն սցենարով տեղի կունենա Ուրանի այդ բոլոր անհրաժեշտ այսպես փոփոխությունները։ Բայց իհարկե 26 թվականի ընթացքում երկու ծանր մոլորակ եւս փոխում են իրենց դիրքերը։ Նախ եւ առաջ հունվարի 26-ին 26 թվականի Նեպտունը այդ անորոշության, միստիկայի, մոգության եւ խաբեության մոլորակ Նեպտունը մուտք կգործի Խոյ, արդեն 12 տարով հիմնականում հիմնովին մուտք կգործի Խոյ, սիրելի երկվորյակներ, եւ ձեր 11-րդ աստղատունը։ Իսկ 11-րդ աստղատունը, ինչպես գիտեք, դա երազանքների իրականացման, գաղափարակիցների, ընկերների տունն է։ Նաև եթե դուք մեկ անգամ արդեն անձնական կյանքում հիասթափվել եք, մեկ անգամ բաժանվել եք, ապա նոր սիրո տունն է, այսինքն շատ վիթխարի մեծ սեր է ձեզ սպասվում այս մոտակա 12 տարիների ընթացքում անպայման կգտնեք։ Չափահաս երեխաների տունն է, փոփոխություններ են սպասվում նաև ձեր չափահաս երեխաներին, սիրելի երկորյակներ, եւ նաև ինչ խոսք նաև բիզնեսում, օնլայն բիզնեսում, եթե չունեք օնլայն բիզնես, սիրելի երկորյակներ, անպայման հենց գալիք տարվա ընթացքում անպայման այդ բիզնեսը պետք է ունենաք, որովհետև Ուրանը սիրում է բոլոր այդ բարձրագույն տեխնոլոգիաները, բոլոր այդ օնլայնները, բոլոր ինչ որ այդ նորագույն տեխնոլոգիաները, գադժետները, էլեկտրոմոբիլները եւ այլն, եթե չունեք անպայման ձեռք բերեք։ Նամանավանդ Նեպտունն էլ գտնվում է 11-րդ աստղատանը, որը նույնպես գտնվում է Ուրան մոլորակի վերահսկողության տակ։ Այսինքն երկարաժամկետ են լինելու այդ փոփոխությունները, սիրելի երկորյակներ, ինչպես որ դուք հասկացաք, Ուրանը 7 տարի կմնա ձեր աստղակերպում, իսկ Նեպտունը շուրջ 12 տարի կտարանցի ձեր 11-րդ աստղատնով, որը նույնպես այդ բոլոր փոփոխությունները կառաջացնի, բայց Նեպտունը մի փոքր երկակի մոլորակ է, իհարկե նաև Ուրանը, բոլոր բարձրագույն մոլորակները, եթե դուք գնում եք հոգևոր բարձր ճանապարհով, ուրեմն դուք դեպի ձեզ պետք է ներգրավեք այդ դրական բարձրագույն թրթիռները, բայց դա միշտ այդպես չի լինում, եկե պետք է դիտարկել ձեր անհատական հորոսկոպը, ինչպես ասում են, երկիր մոլորակի ազգաբնակչության 1/12 երկվորյակներ են եւ նրանք շատ տարբեր են, մի տեսակի չեն լինում երկվորյակները։
Այդ իսկ պատճառով իհարկե համեցեք խորհրդատվության, որ մենք հասկանանք հատկապես որ ոլորտներում էական փոփոխություններ եւ տեղաշարժեր են ձեզ սպասում, դե Վուրանը իհարկե նա բոլոր երկորակների վրա կազդի մուտք գործելով երկորակ կենթանակեպ 7 տարի տարանցելով երկորակներով, բայց հնարավոր է որ դուք ասենք ծնվել եք երկորակների մեջտեղում կամ սկզբում, դա ավելի արագ այդ փոփոխությունները կզգաք, իսկ եթե դեպի խեցգետին եք ծնվել, ապա ավելի ուշ կզգաք այդ փոփոխությունները եւ իհարկե կախված է նրանից, թե ինչպիսի մոլորակներ ունեք երկորակում կամ այլ կենթանակերպերում։ Իհարկե բարձրագույն մոլորակները ազդում են ամբողջ մեր հորոսկոպի վրա, եւ շատ երկարատև է, շատ խորքային է նրանց ազդեցությունը, որտեղ շատ երկար են շարժվում պես 1 տարով 2 տարվա փոփոխություններ չնենք արմատական փոփոխություններ, որոնք փոխում են անգամ մարդկանց աշխարհայացքը, ամեն ինչը, զբաղմունքը կարող են փոխել անձնական կյանքը, գործնական կյանքը, բոլոր կյանքի ոլորտներում դա զգալի կլինի սիրելի երկորյակներ։ Եվ նաև նոր գաղափարական միջավայր կստեղծվի մոտակա 12 տարիների ընթացքում, նոր ընկերական միջավայր կստեղծվի, կամ ինչ որ դուք ձեր հայացքները կփոխվեն, ինչ որ կամ նոր կազմակերպության մեջ կմտնեք, կամ կստեղծեք այդ նոր կազմակերպությունը։ Շատ հետաքրքրական է, որ նաև այդ Հայաստանի Հանրապետության այսպես կոչված վարչապետի պաշտոնը զբաղացնող անձը նույնպես երկվորյակ է եւ նույնպես նրա մոտ հենց հունվարի 26-ից հետո Նեպտունը մուտք կգործի 11-րդ աստղատուն, որը ամենայն հավանականությամբ կնշանակի, որ նա կամ նոր եկեղեցի կստեղծի, կամ ինչ որ նոր աղանդ կստեղծի, որի անունը կդնի Իրական Հայաստանի եկեղեցի առաքելական, ու առաքելականաբար արդեն բնականաբար դուրս կգա, որովհետեւ առաքյալների կողմից ստեղծված մեր բազմադարյան եկեղեցու դեմ է իրականում արշավում։ Ամեն դեպքում նույնպես նրա կյանքում էլ էական փոփոխություններ են սպասվում։ Բայց որպեսզի հասկանալ անձամբ ձեզ ինչ է սպասում, սիրելի բարեկամներ, ինչ եմ ուզում ասեմ անպայման պետք է գաք նաև խորհրդատվության։ Երկրորդ կարևորագույն փոփոխությունը դա Սատուրն մոլորակի մուտքն է խոյ կենթանակերպ, որը տեղի կունենա 26 թվականի փետրվարի 14-ին։ Սատուրնը կմնա խոյ կենթանակերպում մինչև 28 թվականի ապրիլի 13-ը եւ նույնպես ձեր 11-րդ աստղատնով կտարանցի սիրելի երկորյակներ, որը նույնպես նշանակում է, որ պետք է հստակեցնեք ձեր երազանքները, ձեր նպատակները, ձեր իղձերը, ինչ եք ցանկանում, ինչ միջավայր եք ուզում ստեղծեք ձեզ համար, ինչ գաղափարակիցներով եք ուզում, ինչ ընկերներով եք ուզում շրջապատված լինել, որտեղ 11-րդ տունը հենց ընկերների տունն է, գաղափարակիցների տունն է, ովքեր պիտի լինեն ձեր այդ գաղափարական ընկերները։ 11-րդ տունը անձնականի տունն է, այսինքն եթե մեկ անգամ հիասթափվել եք, ձեր կյանքում բաժանված եք, ինչ որ կամ չի ստացվել ձեր անձնական կյանքը, չի դասավորվել, ապա Սատուրնը, որը ամեն տեղ մտցնում է հստակություն, կանոնակարգում է տվյալ կյանքի ոլորտը, որով նա տարանցում է, բնականաբար 11-րդ տունը նույնպես կապված է անձնական կյանքի հետ, ապա մեծ է հավանականությունը, որ այս 2 տարիների ընթացքում սիրելի երկորյակներ կգտնեք ձեր երկրորդ կեսին։ Փոփոխություններ են սպասում նաև ձեր չափահաս երեխաներին, սիրելի երկորյակներ, հնարավոր է ամուսնություն, հնարավոր է նոր աշխատանք, հնարավոր է ինչ-որ այլ երկիր տեղափոխվեն, մի խոսքով էական փոփոխությունների շրջան է լինելու։ Սատուրնը նաև քնություն է վերցնում ձեզանից, ինչքանով եք դուք, այսպես ասած, իրականացնում ձեր կարմիկական այն ծրագիրը, որով դուք եկել եք այս աշխարհ, եւ այս կյանքում դուք պետք է դա, այսպես ասած, մշակեք այդ ծրագիրը, ինչքանով եք դուք ճշգրիտ դա կատարում։ Ահա այս հարցերի շուրջ պատասխան է պահանջելու Սատուրնը մոտակա 2 տարիների ընթացքում։
Ես իհարկե ավելի մանրամասն Facebook-յան լայվերով եւ իմ աստղային խորհրդատու Աննա Ղղբերձյանի հետ այս YouTube-յան ալիքում ավելի մանրամասն կանդրադառնամ այդ բոլոր մորակային կարևոր փոփոխություն, որտեվ ինչու են համարվում, որ այդ ծանր մորակների դիրքերի փոփոխությունները այդքան ինչենք մենք կարևորում, որտեվ նրանք շատ հազվագյուտ են փոխում իրենց դիրքերը։ Սատուրնը 2 տարին մեկ, Նեպտունը 12 տարին մեկ, Ուրանը 7 տարին մեկ։ Այսինքն այդ իսկ պատճառով ի տարբերություն թեթև մորակներից, անձնական մորակների, սա ավելի տևական պարբերաշրջանների մասն է եւ ավելի արմատական փոփոխություններ է բերում մեր կյանք։ Եվ այժմ անդրադառնանք խավարումներին, 4 խավարում ունենք 2026 թվականին եւ առաջին ձմեռային, այսպես ասած, խավարումների միջանցքը սկսվում է 26 թվականի փետրվարի 17-ին արևի օղակաձև խավարմամբ, որը տեղի կունենա ջերհոսի 28-րդ աստիճանում, սիրելի երկվորյակներ, եւ ձեր 9-րդ աստղատանը։ Իսկ 9-րդ աստղատունը դա հեռավոր ճանապարհն է, ընդհանրապես հեռավորի, բարձրագույն կրթության, գաղափարների, կապերի արտասահմանյան կազմակերպությունների հետ, դատական գործընթացների, բարձրագույն կրթության նաև դասավանդման տունն է։ Այսինքն այդ բոլոր ոլորտներում, սիրելի բարեկամներ, պետք է լինեն որոշակի, այսինքն ուշադրությունը պետք է կենտրոնացնեք եւ նոր զարգացումներ են սպասվում տվյալ ոլորտներում, որը ես թվարկեցի։ Շատ կարևոր է 9-րդ տունը լինելու 2026 թվականին ձեզ համար, սիրելի երկորակներ, որովհետև արդեն իհարկե Պլուտոնը 2024 թվականից ձեր 9-րդ տանն է գտնվում, եթե չեք դիտել, թե ինչ է նշանակում Պլուտոնը ջրհոսում անձամբ ձեզ համար, ապա կարող եք անցնել համապատասխան պլեյլիստներով, որովհետև պլեյլիստներ կան աստղային խորհրդատու Աննա Ղղբերձյանի հետ իմ YouTube-յան ալիքին եւ այնտեղ դիտել այդ վիդեոն։ Եվ բացի դրանից եւ նպատակային լուսնային հանգույցը, վերընթաց լուսնային հանգույցը նույնպես պիտի տարանցի գալիք տարվա ընթացքում ջրհոսով, այսինքն ձեր 9-րդ տնով, որը որ շատ կարևոր նշանակություն ունի։ Այսինքն պետք է հստակեցնենք ձեր նպատակները, ձեր գաղափարները, ինչին եք դուք հավատում եւ ինչի համար պատրաստ եք պայքարելու եւ մարտնչելու։ Սա շատ կարեւոր է։ Նաեւ նոր զարգացումներ, ինչ որ նոր իրադարձություններ կապված, եթե դատական գործընթացների մեջ եք այդ ոլորտում եւ նաեւ բարձրագույն կրթության հետ, գրահրատարակչության հետ, եթե այդ ոլորտում եք, ուսման մեջ, նոր ուսում, նոր կրոն, որը Նիկոլ Փաշինյանը ցանկանում է ստեղծել նոր կրոն, այսինքն իրական Հայաստանը պետք է ունենա իրական քրիստոնեական եկեղեցի, ոչ թե առաքելական, նա համարում է առաքելական եկեղեցին հետադիմական եւ ոչ իրական։ Կեղծ ուսմունք է, ուզում ստեղծել, այլ լրիվ տեղավորում է բանի մեջ, այսինքն պետք է հստակեցնել ինչի մեջ եք դուք հավատում, ինչին եք դուք ձգտում եւ շարժվել այդ ուղղությամբ։ Երկրորդ խավարումը տարվա տեղի կունենա 26 թվականի մարտի 3-ին, դա լուսնի ամբողջական խավարում է, 12 աստիճան կույս կենդանակերպում եւ ձեր 4-րդ աստղատանը, սիրելի երկորյակներ, սա ինչ է նշանակում, որ պետք է կարևոր ուշադրություն դարձնել նաեւ տան, ընտանիքի, ծնողների հետ կապված այդ բոլոր հարցերին։ Ես իհարկե ամեն ամիս անդրադառնում եմ կենդանակերպերի կանխատեսումներին գալիք ամսվա համար, անպես որ հետևեք անպայման Facebook-յան էջիս եւ YouTube-յան ալիքիս եւ անպայման բաժանորդագրվեք, եթե բաժանորդագրված եք, որպեսզի բաց չթողնեք կարևոր տեղեկատվություն այն մասին, թե ինչ է ձեզ սպասվում մոտ ապագայում։ Եվ անդրադառնանք նաև մուրակների դիրքերին, մուրակների տարանցմանը երկվորյակով։ Նախ ասեմ, որ Մերկուրի մոլորակը, որը հանդիսանում է երկվորյակների թագավորն ու իշխանավոր, այսինքն իշխում է երկվորյակներում կլինի 26 թվականի մայիսի 17-ից մինչև հունիսի 1 ընկաճամանակահատվածում, եւ սա լավ ժամանակ է նոր կապերի, նոր ինչ որ
որոշել համագործակցել, նոր համագործակցության, նոր պայմանագրեր ստորագրելու, գործնական ինչ-որ զարգացումների, ճամփորդությունների համար այս ժամանակահատվածը շատ բարենպաստ է, որտեղ Մերկուրին երկորյակում հիշենք, որ շատ ուժեղ դիրք է։ Հաջորդը Վեներան է, սիրո և գեղեցկության մոլորակը, սիրելի երկորյակներ, ձեր կենդանակերպում կլինի 2026 թվականի ապրիլի 24-ից մայիսի 19 ընկած ժամանակահատվածում, եւ սա իհարկե նույնպես շատ բարենպաստ ժամանակահատված անձնական հարաբերությունները կարգավորելու համար, որտեղ բոլորի ուշադրության կենտրոնում եք լինելու, այսպես չեն կարող շրջանցել, անտարբեր անցնել ձեր կողքով, Վեներան մեծ ձգողականություն է ստեղծում, բարենպաստ է ֆինանսական ոլորտի համար այդ ժամանակահատվածը, նաև բարենպաստ է գործնական իհարկե ան ոլորտի գեղեցկության հետ կապված, եթե դուք այդ ոլորտում եք ծավալում ձեր գործունեությունը, հատկապես մեծ եկամուտներ կստանաք։ Մի խոսքով շատ բարենպաստ է կյանքի բոլոր ոլորտների համար, ինչպես գործնական, այնպես էլ անձնական եւ առողջության համար շատ լավ է։ 26 թվականի ապրիլի 24-ից մայիսի 19 ընկած ժամանակահատվածը։ Մարսը երկվորյակներում կլինի, սիրելի բարեկամներ, 26 թվականի հունիսի 28-ից մինչև օգոստոսի 11-ը, սա գործելու ժամանակն է, սիրելի երկվորյակներ, այնպես որ որոշում ընդունեք եւ գործեք, ակտիվ գործեք, որովհետեւ Մարսը չի սիրում пассивություն, չի սիրում անգործություն եւ չի նպաստում նրանց, ովքեր նստած թախտին սպասում են բախտին, այսինքն պետք է վճռական քայլեր ձեռնարկել դեպի ձեր երազանքների իրականացումը, դեպի ձեր նպատակները եւ ծրագրերը։ Եվ շատ կարևոր է նաև Յուպիտերը փոխում է իր դիրքը գալիք տարվա ընթացքում, գիտեք, տարին մեկ անգամ Յուպիտերը այսպես թե այնպես փոխում է իր դիրքը, մինչև 26 թվականի հունիսի 30-ը Յուպիտերը գտնվելու է Խեցգետնում, սիրելի երկորյակներ, եւ ձեր երկրորդ աստղատան իհարկե դա շատ բարենպաստ է, հատկապես ֆինանսական ոլորտում նոր հնարավորություններ է բացում, նոր եկամուտների աղբյուրներ եւ այլն, այսինքն լի դուք, այսպես ասած, կվայելեք այդ ֆինանսական հաջողությունը մինչև 26 թվականի հունիսի 30-ը։ Այնուհետև Յուպիտերը մեծրջանկության մորակը մուտք է գործում առյուծ եւ ձեր ուրեմն երրորդ աստղատունը։ Ու այստեղ շատ ավելի կարևորվում է, որ եթե դուք ցանկանում եք հասնել այդ հաջողությանը, ունենալ այդ հաղթանակի բերկրանքը, ապա պետք է մեծ ուշադրություն դարձնեք արդեն հունիսից հետո 26 թվականի կապերին, համարտկանց հետ նոր ինչ-որ կապեր հաստատելուն, նոր ծանոթություններին, թե գործնական, թե անձնական ոլորտում։ Շատ կարևոր դեր կկատարեն նաև ձեր քույրերը եւ եղբայրները, մոտակա միջավայրը, նաև հարևաններ, այսինքն եւ մոտիկ բարեկամներ, մարդիկ, ում հետ որ դուք ամեն օր այսպես ասած կմաճախակի շփման մեջ եք։ Նաև շատ կարևոր է շարժական գույքը, երրորդ տունը դա շարժական գույք է, այսինքն Յուպիտերը մեծրջանկության մոլորակը ձեզ կպարգևի այդ հաջողությունը կամ այդ թանկարժեք ինչ որ անպայման մեքենա ձեռք կբերեք, նույնպես շատ բարենպաստ է։ Սա շատ լավ է, ուղղակի այսպես արտակարգ է ունենալ այդպիսի մեքենա։ Եվ նաև կար ճանապարհները, կար ճամփորդությունների ընթացքում նույնպես դուք, այսպես ասած, կհավաքեք այն էներգիան, որը անհրաժեշտ է հաջողության համար։ Այնպես որ Յուպիտերը երրորդ աստղատան նաև ուսում, այսինքն վերապատրաստում նույնպես կնպաստի ձեր բարեկեցությանը, հաջողություններին եւ այլն։ Եվ հուլիսի 27-ին 26 թվականի վերընթաց լուսնային հանգույց, ինչպես եւ ասեցի, մուտք կգործի ջրհոս, այսինքն ձեր 9-րդ աստղատունը, որը հենց կապված է գաղափարախոսության, հավատքի, բարձրագույն կրթության, ընդհանրապես հեռավորի արտասահմանյանի հետ, այսինքն այդ ուղղությամբ պետք է ավելի շատ գործողություններ ձեռնարկեք եւ որպեսզի այդ բոլոր գործընթացները լինեն հաջող, անպայման սիրելի բարեկամներ ձեռք բերեք
այս մուգական թևնոցը, որը կազմված է 9 բնական քարերից եւ հատուկ լիցքավորված է հենց ձեր հաջողության համար 2026 թվականին։ Սրանք 2026 թվականի ամենահզոր բնական քարերն են, անպայման ձեռք բերեք եւ հաջողությունը կուղեկցի ձեզ ողջ տարին եւ ավել։ Եվ Ուրանը շատ բացառիկ նշանակություն կկատարի, Ուրանի դիրքի փոփոխությունը 26 թվականի ապրիլի 24-ին է տեղի ունենալու, նա մուտք կգործի երկվորյակ, մշտապես մուտք կգործի երկվորյակ եւ երկվորյակում կմնա մինչեւ 32 թվականի օգոստոսի 3-ը, սիրելի երկվորյակներ, այնտեղ կմտնի ձեր երկրորդ աստղատուն, բայց մինչ անցնում է Ուրանը ձեր առաջի աստղատանով, խնդրում եմ մի դիմացեք փոփոխություններին, այսինքն եթե արդեն ես համոզված եմ, որ արդեն իսկ հասունացել են այդ փոփոխությունները կյանքի բոլոր ոլորտներում, լինի դա անձնական, լինի գործնական, լինի, չգիտեմ, ֆինանսական, բոլոր ոլորտներում ընտանեկան, արդեն հասունացել են այդ փոփոխությունները եւ Ուրանը պարզապես որ իրադարձություններ է բերելու ձեր կյանք, որոնք ինքնաբերաբար կնպաստեն այդ փոփոխություններին եւ դիմակայել իհարկե այդ ամենին չեք կարող դուք դա կարող է վերաբերվել եւ բնակության վայրին եւ անգամ բնակության երկրին եւ աշխատանքին, այսինքն արմատապես կփոխվի ձեր հնարավոր է ձեր զբաղմունքը այս 7 տարիների ընթացքում, արմատապես կփոխվի անձնական կյանքը, եթե ամուսնացած եք հնարավոր է բաժանություն, հնարավոր է, բայց դա պետք է նայել ձեր անհատական հորոսկոպով, այդպես չեմ կարող ասել, որ բոլոր երկվորակները կբաժանվեն, դա այդպես չի։ Կամ եթե դուք ամուսնացած չեք կլինի սեր առաջին հայացքից, երեխաներ չունեք, կունենաք անսպասելի երեխաներ, հեղիություն կլինի անսպասելի։ Մի խոսքով բոլոր անսպասելի զարգացումները, ինչպես դրական, այնպես էլ բացասական կգան ձեր կյանք, հատկապես 26 թվականի ապրիլի 26-ից հետո եւ կշարունակվեն, այսինքն դա մեկ տարի մեկ ինչ որ դրվագ չի լինելու այդ փոփոխությունների, դա տևական գործընթաց է լինելու 7 տարի շարունակ, մինչև 32 թվականի օգոստոսի 3 Ուրանը գտնվելու է ձեր կենդանակերպում, սիրելի երկվորյակներ։ Եվ հաջորդը դա արդեն ուրեմն ամառային խավարումներ են, առաջին ամառային խավարումը եւ տարվա ամենավտանգավոր եւ բարդ խավարումը տեղի կունենա օգոստոսի 12-ին, դա արևի ամբողջական խավարում է լինելու 20 աստիճան առյուծ կենդանակերպում եւ ձեր երրորդ աստղատանը։ Այստեղ շատ կարեւոր է ուշադրություն դարձնել կապերին, ում հետ եք համագործակցում, ում հետ եք ծանոթանում, ում հետ եք ինչ որ պայմանագրեր ստորագրում, շատ կարևոր է, որտեղ եք ճամփորդում, ում հետ եք ճամփորդում, ինչ վերապատրաստում եք անցնում, սա շատ կարևոր է, որովհետեւ դա այդ ամենը ձեզ չվնասի, պետք է նաև զգուշ լինել ճանապարհներին հենց այդ խավարումների միջանցքի ընթացքում եւ երկրորդ խավարումը օգոստոսի 28-ին լուսնի մասնակի խավարումն է լինելու 4 աստիճան ձկներում եւ ձեր 10-րդ աստղատանը, իհարկե լուսնի խավարումը ձեր ուշադրությունը կհրավիրի գործնական ոլորտին, այսինքն այն փոփոխությունները, որոնք արդեն իսկ տեղի են ունեցել, պետք է ամրագրել, հստակեցնել եւ ձևակերպել գործնական ոլորտում, սոցիալական կարգավիճակի ոլորտում, ամուսնություն, բաժանություն, ինչ որ աշխատանքային պայմանագիր հնարավոր է երկարացնեք, այդպես։ Պլուտոնը գիտեք, որ 24 թվականի նոյեմբերից արդեն հիմնովին գտնվում է ջրհոս կենդանակերպում եւ ձեր 9-րդ տան եւ 20 տարի շարունակ նա գտնվելու է ջրհոսում, որը մեծ փոփոխություններ է բերում թե ձեր հավատքի մեջ, թե ձեր գաղափարախոսության մեջ, թե կրթության մեջ մեծ փոփոխություն, այսինքն նոր կրթություն, հնարավոր է ուրիշ կրթություն, հնարավոր է այլ երկրում կրթություն։ Իհարկե այդ ամենի մասին մանրամասն խոսել եմ, եթե չեք դիտել, անպայման դիտեք, այդ մի քանի վիդեոներ կան իմ ալիքում, մտեք այդ պլեյլիստները եւ այդտեղ կգտնեք անպայման մի քանի պլեյլիստ կա Աստղային խորհրդատու Աննա Հաղվերդյանի իմ YouTube-յան ալիքում։ Վերջապես Սև լուսինը, սիրելի երկորակներ, Սև լուսինը
նախ 25 թվականի գիտեք, որ 25 թվականի դեկտեմբերի 20-ին գտնվում է այդ հենց դեկտեմբերի 20-ից գտնվելու է աղեղնավորում, այսինքն ձեր 7-րդ աստղատանը, որը նշանակում է թշնամական վերաբերմունք միջավայրի կողմից, այսինքն դուք ոչինչ չեք արել, որպեսզի այդ թշնամական վերաբերմունքը բերեք դեպի ձեր կյանք, բայց այդպես է ստացել, այսինքն միջավայրը արդեն վատ է դեպի ձեզ տրամադրված, եւ հնարավոր է ձեր կյանք գան անհաջող գործընկերներ, անհաջող զուգընկերներ, կամ ձեր, եթե արդեն ամուսնացած եք, այդ հարաբերություններում ինչ-որ երրորդ կողմ հայտնվի, որ ուզենա, որ դուք բաժանվեք, այսինքն մոգության միջոցով, ինչ-որ դավադրությունների միջոցով, դա նաև բացահայտ թշնաման կարող է լինել եւ թուղթուգրի միջոցով եւ բացահայտ ինչ-որ ագրեսիայի միջոցով, ներգրավվի ձեր կյանք եւ ամբողջը տակնու վրա անի։ Նու ամեն դեպքում պետք է զգուշանալ եւ շատ այսպես ուշադիր լինել այն մարդկանց նկատմամբ, ովքեր գալիս են ձեր կյանք հենց 25 թվականի դեկտեմբերի վերջից հետո, դեկտեմբերի 20-ից հետո, եւ սև լուսինը կմնա աղեղնավորում, այսինքն ձեր 7-րդ տանը մինչեւ 26 թվականի սեպտեմբերի 14, այնուհետև կմտնի այդ Սիղջյուր եւ ձեր 8-րդն, ահա այստեղ արդեն ֆինանսական ոլորտն է հարվածի տակ, որովհետեւ սև լուսինը դա, այսպես ասած, գայթակղիչ սատանան է, այսինքն հնարավոր է դուք ուզենաք հիպոթեք ձևակերպեք արդեն սեպտեմբերի 26 թվականի կամ ինչ-որ մեծ վարկեր վերցնեք բիզնես սկսելու համար, պետք է լավ մտածել, 7 անգամ չափել, նոր մեկ անգամ կտրել, որովհետեւ սև լուսինը իհարկե կորուստների պատճառ կարող է հանդիսանալ, այսինքն նա կարող է այդ բոլոր գումարները, որ դուք վերցնեք, այսպես ջուրը լցվեն, կոպիտ ասած, եւ չծառայեն իրենց նպատակին։ Նաեւ դա կարող է տեղի ունենալ ոչ միայն ձեր ֆինանսական ոլորտի հետ, այլ նաեւ ձեր զուգընկերոջ կամ գործընկերոջ, 8-րդն են նաեւ այն փողերն են, որոնք պատկանում են մեր գործընկերներին կամ զուգընկերներին։ Ահա նրանց մոտ կարող է ինչ-որ աճ լինել, բայց այսպես վերահսկող մարմինների պատճառով կամ ինչ-որ դատական գործընթացների պատճառով այդ ամենը ջուրը լցվի, նույնպես հավանական է։ Ամեն դեպքում ժառանգության ստացման հավանականություն կա այստեղ, բայց նույնպես սևով ա գնում այդ բոլոր հաջողությունները, այդ ֆինանսական, այսպես ասած, ներարկումները, այդ բոլորը դրանք այսպես սև լուսնի տրված, իհարկե դա հետո նա կոպիտ ասած, ժողովրդական լեզվով ասած, ձեր քթից բերում է։ Ահա այսպիսի զարգացումներ են ձեզ սպասվում, սիրելի երկորակներ, 2026 թվականի ընթացքում, անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հաղվերդյանի հետ YouTube-յան ալիքին, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում եւ հետեւեք ինձ նաեւ Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում, TikTok-ում։ Ես ձեզ մաղթում եմ ֆանտաստիկ 2026 թվական, դեռ 25-ն է, բայց 26 թվական, ամենայն բարի կհանդիպենք, ստեսություն։